Ավանակի համար ինչ նշանակություն ունի, թե իր Տերը ով է, ինքը իր ավանակությունը պետի անի։ Հիմա այ մերժվածներ, ձեզի համար ինչ նշանակություն ունի, թե ձեր Տերը քոչն է Սերժը, թե Նիկոլ Փաշինյանը։ Այն երկուսը ձեզի օգտագործեցին ու շպրտին, նույնիսկ շատերին մի քանի անգամ բամփեցին։ Իսկ Փաշինյանը նման ծրագիր չունի, համոզվել եք։ Դուք Փաշինյանի մասին այնպես եք վայրահաչում, կարծես նա է ձեզ ու ձեր ընտանիքների անդամներին պատվազրկել։ Ժողովուրդը զզվել է ձեր նման գրասենյակային կրիսներից, կիսարուսերեն խոսացող կոստում շրվարով քյաբաբ ու տոներից ու էլ չի հավատում։ Դուք տարապում եք այն մաղցիս, թե Նիկոլ մով է, որ ոչ կաստում շալվար, ոչ փող, ոչ փոր վայելի իշխանությունը, որովհետև ձեր ավանակի ուղևներում իշխանությունը վայելք է։ Ձեր թողած ավերակներից մնացել է այս ժողովուրդն ու Նիկոլը։ Հիմա կուզի կօգնի, կուզի կսիրի, կուզի կհայհոյի, կուզի հրաժարականը կպահանջի։ Դուք էլ անելիք չունեք։ Ձեր տեղը բանդն է կամ անհայտ նկուղները, մշուշոտ ապագայով։ Այս տեխնիկայի դարում միթե հնարավոր չէ այս կեղծ լրատվամիջոցներին մեկուսացնել, որպեսզի չլսենք սրանց անբարոյական ու ստոր հաճախորդներին։ Ուղղակի սրտխառնոց է առաջացնում, երբ ուզում ես մամուլին ծանոթանալ։ Ինչքան գող, ավազակ ու անբարոյականներ կան, խոսում են օրենքից, բարոյականությունից, անջատում ես, մյուսն է գալիս։ Մինչև երբ… Այդ սուտի խոսքի ազատության հովանավորներն են Եվրոպաներից ու Ամերիկաներից մեզ էս վիճակից դուրս բերելու, մեր հոգսերը հոգալու։ Մարդիկ երկաթից չեն։ Փակեք սրանց բերանները։ Ես մասնագետ չեմ, չգիտեմ, ոնց կարելի սրանց արգելափակել։ Այս հավերին հավաքեք, լցրեք մի սենյակի մեջ։ Թող իրենք խոսեն, իրենք լսեն։ Մեզ հավի տեղ չտնեն։ Բագրատ Պղծազան ասում եմ, որ իրեն Թուրքիայով են բախեցնում։ Պղծազան ինձ լսի ուշադիր, ես քեզ Թուրքիայով չեմ բախացնում, ես քեզ Ադրբեջանով եմ բախացնում։ Ադրբեջան առաջին այցը պիտի պաշտոնապես անի վարչապետը, քանի որ խաղաղության պայմանագրի օրակարգը ենթադրում է ղեկավարների այս, բայց եթե ես միամիտ առաջ ընկա ու իմ ոտքը հայտնվեց Բաքվում, ես մի շաբաթում իմ վիդեոներով քարը քարին չեմ թողնի ձեր ատելության քարոզից։ Մի շաբաթ է ինձ պետ, որ ես իմ հայալեզու եթերներով ձեր բոլոր խոսքերը զրոյացնեմ։ Ու ձեզ թվում է չեմ անի։ Դուք Նատալին տևը չեք բերում։ Ու մեկ էլ Թուրքիայում ապրող 100,000 հայերով եմ ձեզ վախացնում։ Այդ մարդիկ տուն գալու իրավունք ունեն, ու որ իրենք եկան, ձեր վիճակը պատկերացրեք։ Ու չփորձեք ոչ ոքի թուրք անվանել։ Մարդ ինչ աստիճանի պետք է լինի օտար երկրի գործակալ վիժվածքի վաստակ, որ նման հայտարարություն անի, ու ինչքան տգետ և կույր մարդիկ կարող են լինել, որ նման հայտարարությունը ողջունեն կամ համաձայնեն։ Փաշինյանի իշխանությունը հրաժարվում է իր ռազմավարական դաշնակցից Ռուսաստանից, որը միակ զսպող ուժն է Ադրբեջանին։ Բնախկին նախարար Արշակ Կարապետյանը հայ-ռուսական հարաբերությունները փրկելու կոչով է հանդես եկել Մոսկվայից։ Նման չատլավները հայտարարում են հայի անուն ու ազգանունը։ Ռուսը հայի համար առաջին թշնամին եղել է և միշտ էլ կմնա, քանի դեռ ՌԴ-ն իր քաղաքականությունը չի փոխել Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Ռուսը միշտ եղել է Թուրքի վասալը և կմնա։ 3 հունիսի 1-ին սոցիալական ցանցերում դաշնակների էջերը չհաշված մի հիասքանչ հաճույք էր գտնվել համացանցում, մթնոլորտը պարզապես շատ լավն էր, բոլորն հրապարակում էին իրենց ընտանեկան լուսանկարները, իրենց հրաշ փոքրիկների շփիտներով, տարածելով գույնսկույն ու պայծառ երանգներ, բոլորիս փոխանցելով ուրախ դրամադրություն։ Երբ Հայաստանը ազատագրվի Ռուսի ջիրաններից և լիարժեք անկախ երկիր դառնա, ազատվի ներքին տականքներից, ապա համոզված եմ, որ տարվա 12 ամիսը, ամսվա բոլոր օրերը, գրեթե այսօրվա պես օրեր են լինելու։ Տո հեյվան, տո անասուն, տո թուրք, տո զոմբի, տո կպշնիկ, տո ծրուշնիկ, խորը մազիզ, թավեմ բոյդ, թրքի բջեր, լապամանի մնացորդ, Ռուսի ստրուկ, ամերիկացու քամակ բաճող, արահին լիր, տո այն օրասուրբ, ու սենց թե բաշնորավոր մեր երեֆեքի տոնը։ Մի 18 տարի էլ ձգեք, երեֆեք ջան, մինչև տվևքին ուղարկենք առաջնագից, ավճիքներին թողնենք անտեր, բայց ախային պետք եղավ, փողոց կպակենք, ասֆալտին կպրվենք, հոսանքի թանկացման համար կրիվ կտանք, Արցախի համար կհանձնվենք։ Այս երեֆեքին, ուն դուք շնորավորում եք դեմ ու ընդեմ լարաղաղացներ, 20 տարի հետո հարցնես մանկությունից, ինչ ես հիշում, կտվարկի են բերը նշված արտաբարարանային մակդիրները։
Բայց մի նեղ վեք, կարևորը խաչը կախեք վզներիցը, գիշերը լևի բրավի արեք, առավոտ սուրբ ու հրեշտակ խաղացեք։ Կարևորը մանկապարտեզն ու դպրոցը քաղաքանացրեք, Facebook-ով լիդեր ու դավաճան ընտրեք ձեզ, Facebook-ով իրար կֆոլ արեք, հետո երբ իշխանությունը փոխվի, ու տակը մնանք մենք ու մեր երեխեքը, կհասկանաք, որ պետությունն ու իշխանությունը տարբեր բաներ են։ Ու դուք իրար մսխել եք հանուն կամ ընտեմ անհատի, բայց ոչ հայրենիքի, որովհետև տակն էլ մարդ չի մնա, որ ձեր երեսին նայի, թե բա շնորհավոր երեխեքի տոնը։ Սես չի երեսեք։ Կկրկնեմ անընդ մեջ, գիրպ կարդացեք, կամ էլ շարունակեք իրար վզի փաթաթել հետևանքները, իսկ պատճառը թավեք ձեր բազմավաստակ էքոյի ներքին սենյակում, որովհետև պատճառը դուք եք, իսկ մնացածով պատճառահետևանքային կապ ընդամենը։ Կար մի հիմար տևտեր Հայաստանում, որի անունը Բագրատ էր, ու որը մի օր որոշեց, որ պետք է հեղափոխություն կատարի։ Բագրատը հիմար էր, բայց ուներ մեծ երազներ։ Նա ուզում էր, որ բոլոր տերտերները ունենան իրենց անձնական բանակները, որոնք կպահպանեն նրանց անվտանգությունը նիկոլականներից։ Բագրատը սկսեց հավաքել տերտերների համալի շողովը։ Նա խոսեց մեծ երազների մասին, թե ինչպես տերտերները կարող են տնտեսել իրենց հատուկ պանիրը և համեղ կաթնաշորը։ Նա ասաց, որ տերտերները պետք է ունենան իրենց շահերը պաշտպանող բանակներ։ Բայց տերտերների մեջ բանակը չէր նշանակում զենքև և կռիվ։ Բագրատի բանակը լինելու էր մի հատուկ բանակ, որը կպաշտպանի տերտերների առաջադրանքները համեղ պանիրի և կաթնաշորի համար։ Բագրատը հավաքեց իր շուրջը ամենահամեստ տերտերներին և սկսեց կառուցել իր բանակը։ Նրանք կառուցեցին պատերից պատշգամբներ և մատուռներից ամրագրեր։ Նրանք սովորեցին իրար հետ համատևել իրենց համեղ պանիրը ու կաթնաշորը։ Բայց հենց երբ Բագրատը մտադիր էր հայտարարել իր հեղափոխության մասին, նա տեսավ, որ մյուս տերտերները արդեն առաջադրանքներ չունեն։ Նրանք արդեն համեստ էին ու համար, ունեին իրենց համեղ բանիրը և կատնաշորը, և այդ էր բավարար նրանց համար։ Բագրատը հասկացավ, որ իր երազները ավելի լավ է իրագործել համեստությամբ և սիրով։ Նա վերադարձավ իր համեղ բանիրի ու կատնաշորի մոտ ու միացավ իր ընկերներին։ Հայաստանում տեղի չունեցավ հեղափոխություն, բայց ունեցավ մի համեստ ու համար տերտեր, որը հասկացավ իր երազների իսկական արժեքը։